Ao nosso cargo, nas áreas que nós vemos, nós temos a nossa própria, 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 nós temos a nossa Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքների համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Ստորավորում եմ ձեզ հաջողություն եմ ասում։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվումը, դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքների համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հերոսը։